Բոլորովին վերջերս Ամերիկայի Միացյալ Նահանգների կենտրոնական հետախուզական վարչությունը, հետախուզությունների դաշնային բյուրոն, պաշտպանության նախարարության հետախուզական վարչությունը եւ ազգային անվտանգության գործակալությունը կոնգրեսը ներկայացրել Global Risk-եր ամենամյա զեկույցը, որում առանձին անդրադարձ է կատարվում Հայաստանի եւ Ադրբեջանի հարաբերություններին եւ նշվում է, որ երկու երկրների միջև հավանաբար կմնա որոշակի լարվածություն։ Ադրբեջանի եւ Հայաստանի միջև հարաբերությունները ամենայն հավանականությամբ կմնան լարված, իսկ երբեմն էլ անկայուն։ Խաղաղության պայմանագրի բացակայության պայմանը հաշվի առնելով միջպետական սահմանին զինվորականների տեղակայման մոտիկությունը, հրադադարի պահպանման մեխանիզմի բացակայությունը եւ Հայաստանի հետ բանակցություններում իր նպատակներն առաջ տանելու համար ռազմական ճնշում գործադրելու Ադրբեջանի պատրաստակամությունը, ասված է զեկույցում եւ նշված, որ սահմանի մոտ եւ երկայնքով զինված ուժերի շարունակական ներկայությունը մեծացնում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև զինված դիմակայության վտանգը, թեև նման բախումները հավանաբար կունենան սահմանափակ տևողություն եւ ինտենսիվություն։ Ադրբեջանական պետական քարոզչամեքենան օրերս տեսանյութ էր հրապարակել, որնի փր ապացույց է հայկական զինված ուժերի Արցախ տեղափոխման եւ Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերատեղակայման ռուսական զորքերի ուղեկցությամբ։ Մենք սովոր ենք Ադրբեջանի կացնային քարոզչության ու կեղծիքներին։ Բոլորն առանց բացառության, բացի Հիքմետ Հաջիևի աշխարհի բնակիչներից, գիտեն, որ Հայաստանի զինված ուժերը որևէ ձևով ներկա չեն Արցախում։ Կամի աշխարհ, որը բավականին գլոբալ է, որտեղ մարդիկ նորություններ են ստանում տարբեր աղբյուրներից, բայց կա նաեւ Հիքմետ Հաջիևի աշխարհը, որտեղ մարդիկ միայն նրանից են նորություններ իմանում։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունն արդեն հերքել է ադրբեջանական պրիմիտիվ ֆեյքը, իսկ զանգվածային լրատվական միջոցները հայտնել են, որ տեսանյութը նկարահանվել է Արցախի ոստիկանների վրա ադրբեջանցի դիվերսանտների կողմից վերջերս կատարված ահաբեկչական հարձակման հետևանքների վերացման ժամանակ, բայց էությունը ոչ թե կացնային քարոզչությունն ու պարզունակ ստերն են, այլ այն, որ Ադրբեջան այնքան վստահ է իր անպարժելիության մեջ, որ առանց ամաչելու հրապարակում է իր հանցագործությունների ու խախտումների կադրերը։ Ադրբեջանական մեդիան մեկը մյուսի հետևից ֆեյքերը ծնում այն մասին, իբր Հայաստանից Արցախ զենք են տեղափոխում։ Ընդհանրապես ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Արցախն ունի իր պաշտպանության բանակ և համապատասխանաբար ունի նաև ինքնապաշտպանության համար տեխնիկա։ Ադրբեջանցիները փորձում են իրենց հանրությանը և ամբողջ աշխարհին համոզել, որ առաջիկա սադրանքը կամ պատերազմը, որ իրենք պլանավորում են Հայաստանի կամ Արցախի դեմ, իբր ունի արդարացված հանգամանք։ Այլ կերպ ասված, նրանք հող են նախապատրաստում հերթական ագրեսիայի համար։ Մարտի 3-ին Ադրբեջանը հրապարակել էր Արցախի պաշտպանության բանակի դիրքերի ուղությամբ դիպուկահարների կրակոցների տեսանյութեր, որտեղ ֆիքսված է, թե ինչպես է ադրբեջանցի դիպուկահարը փորձում շարքից հանել պաշտպանության բանակի տեսահսկման տեսախցիկները։ Երկու օր անց ահաբեկչական հարձակում տեղի ունենում Արցախի ոստիկանների վրա, որին հաջորդում է Ալիևի աշխատակազմի ստերի հոսքը։ Սուտը հերկվում է տեսախցիկների ձայնագրությունների միջոցով, որոնք ըստ երևույթին չեն կարողացել շարքից հանել։ Այժմ նրանք բացահայտորեն տարածում են տեսանյութեր, որոնք ապացուցում են, որ Ադրբեջանի զինված ուժերը Լեռնային Ղարաբաղի տարածքում հետախուզա դիվերսիոն գործունեություն են ծավալում, ինչը վկայում է ոչ միայն միջազգային իրավունքի, այլև երկկողմ հայտարարության խախտման մասին, և մեկ անգամ ևս ապացուցում է Արցախյան կողմի պնդումների հիմնավորվածությունն առ այն, որ բուֆերային գոտին անհրաժեշտություն է Արցախի ժողովրդի անվտանգության համար։ Սա դեռ միայն սկիզբն է։ Մի շարք լրատվամիջոցների ու փորձագիտական հանրության ներկայացուցիչների տեղեկացմամբ վերջին օրերին սոցիալական ցանցերում ու լրատվական դաշտում լուրեր են շրջանառվում Հայաստանի ու Արցախի պաշտոնատար անձանց միջև բախումների, Արցախում ներիշխանական լարվածության, քաղաքական ամենատարբեր պարակտիչ գործընթացների, Արցախում պաշտոնակությունների ու հրաժարականների վերաբերյալ։ Արցախի նախագահ Արայք Հարությունյանը իր մերձավոր շրջապատին իբր ասել է, որ այլևս չի ցանկանում մնալ նախագահի պաշտոնում և պատրաստ է հրաժարական տալ, սակայն նախ անհրաժեշտ է հանրապետությունում սահմանադրությունը փոխել, որպեսզի խորհրդարանը կարողանա նոր նախագահ ընտրել առանց արտահերթ ընտրությունների։ Թե որքանով այս տեղեկությունը համապատասխանում իրականությանը, Հայաստանի եւ Արցախի Հանրապետության լիազորված քաղաքացիական ծառայողների կողմից գոնե այս պահին հերքումներ չեն եղել։ Ստեփանակերտից հայտնում են, որ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմում մեկնաբանել են սոցցանցերում եւ լրատվամիջոցներում շրջանառվող լուրերը Արցախի նախագահի հնարավոր հրաժարականի մասին։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը մի քանի անգամ հրապարակ ավանդրադարձել է իր հրաժարականի թեմային եւ նրա խոսքերը մնում են ուժի մեջ։ Նա հրաժարական կտա առաջին իսկ հնարավորության դեպքում, երբ հնարավոր լինի ապահովել նորմալ իշխանապահություն եւ խուսափել վտանգավոր ցնցումներից։ Արայք Հարությունյանը որևէ նպատակ չունի այսպիսի ծանր պայմաններում խուսափելու ստանձնած պատասխանատվությունից, ասված է պարզաբանման մեջ։ Թե ինչպիսի դեպքերի զարգացում կլինի եւ ինչ ընթացք կստանան իրադարձությունները, ցույց կտա ժամանակը։ Անդրանիկ Ավետիսյան, իրական լուրեր։